Եվրատեսիլի 2025 թվականի հայ պատվիրակ պարկի զոքանչին բացահայտելուց հետո այժմ ներկայացնում ենք, թե ով է երգչի մայրիկը։ Պարկը իր կյանքի մեծ մասն անցկացրել է Ռուսաստանի Դաշնությունում, մասնավորապես Վոլգոգրադ քաղաքում։ Երգիչը նշել է, որ ծնողներն իրեն շատ են աջակցել։ Երգչի մայրը հավանել էր նաև որդու Եվրատեսիլյան Survivor երգը։ Էր հայտնի դարձել, որ Հայաստանը Եվրատեսիլ 2025-ում ներկայացնելու է պարկը, նույն ինքը Պարքև Վարդանյանը։ Երգիչը խոստացավ մրցույթին ներկայանալ մեծ պատասխանատվությամբ եւ կրկնակի էներգիա փոխանցել հանդիսատեսին ու հեռուստադիտողներին։ Դեպի Եվրատեսիլ նախագծի համերգային ծրագրի արդյունքների ամփոփումից հետո պարկը հայտնել էր, որ աշխատել է տաղանդավոր թիմի հետ, ինչի արդյունքում ծնվել է Եվրատեսիլյան Survivor երգը։ Շատ տարբեր զգացողություններ ունեմ, ուրախ եմ ու շնորհակալ բոլորին, ովքեր քվեարկել են իմ օգտին։ Շնորհակալ եմ իմ ընկերներին, կնոջս, թիմիս, եթե նրանք չլինեին, ես չէի կարողանա փոխանցել այդ էներգիան։ Իրականում աշխատասեր եմ, պատրաստ եմ զարգացնել ելույթս ու Եվրատեսիլյան բեմում կրկնակի էներգիա փոխանցել։ Պարկի համար նախագծում հաղթանակն այնքան էլ անակնկալ չէր եղել, քանի որ զգացել էր երկրպագուների տարբեր մարդկանց աջակցությունը։ Լավ խոսքեր էր լսել թե իր երգի մասին, սակայն դեպի Եվրատեսիլի համերգին ելույթ ունենալիս չէր մտածել հաղթանակի մասին, միայն ցանկացել էր լավ հանդես գալ եւ դրական էներգիա փոխանցել։ Ունեմ երգ, որ կոչվում է «Առաջ»։ Խորհուրդը այն է, որ պետք է հետ չնայել, քայլել առաջ։ Survivor-ն ասես այդ երգի շարունակությունն է, հորդորում է չհանձնվել, գնալ առաջ ու չկորցնել լույսը։ Ոգեշնչվել եմ տարբեր երգիչներից, երաժշտությունից ու ստացել ենք երգը, որ կա։ Իսկ ահա մրցույթին մասնակցելիս երգիչը նշել էր. «Տրամադրությունս լավ է, երբեմն շատ հոգնում եմ, բայց շատ լավ եմ, պատրաստ եմ մրցույթին։ Ամեն օր մարզվում եմ, կարդիո պարապմունքների եմ հաճախում, քանի որ ելույթս շատ շարժուն է լինելու։ Շատ կարևորում եմ նաև վոկալի դասերը, մասնագետի հետ մանրամասն աշխատում ենք երգի կատարման վրա։ Ինձ թվում է իսկապես չես կարող իմանալ, թե որ երգը կարող է դիպչել, դուր գալ մարդկանց, բայց աշխատելիս ցանկանում էինք այնպիսի գործ ստանալ, որը հեշտությամբ կերգեն, ուզում էինք գոռան։ Ցանկանում էինք այնպիսի ստեղծագործություն լինի, որ բոլորին էլ իմաստը մոտ լինի, որ ամեն մարդ իր սրտին մոտ բան գտնի տողերում։ Ինչպես շատերի, այնպես էլ իմ կյանքում եղել են նման իրավիճակներ, երբ ինձ փորձել են ճնշել ու ընկճել։ Երբ փոքր էի եւ երգում էի, պարում, ասում էին դա լուրջ չէ։ Ինձ թվում է այդ քննադատություններն ինչ-որ չափով մնացել են իմ ներսում, սակայն երգը գրելիս այդ մասին չեմ մտածել, բայց երբ վերլուծում եմ ընթացքը, մտածում այդ ուղղությամբ հասկանում եմ, որ այդ ամենը նպաստել է երգի ստեղծմանն ու արտացոլվել է երգում։ Երբեք պետք չէ հանձնվել, պետք չէ լսել մարդկանց, որոնք փորձում են քեզ կոտրել, ասել, որ չես կարող այս կամ այն անել, որ երգելը կամ պարելը քեզ համար չեն եւ այլն։ Ինձ միշտ աջակցել են ծնողներս, նրանք ինձ սատարեցին, երբ ընդունվեցի Վոլգոգրադի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտ։ Այդ աջակցությունն ինձ շատ է օգնել եւ երբեք չեմ մտածել այլ մասնագիտություն ընտրելու մասին։ Ծնողներս ասում են՝ արա այնպես, ինչպես զգում ես, կինս եւս իմ կողքին է, իմ թիմը, ընկերները, երաժիշտները, ինչն ինձ թևեր է տալիս։ Մինչ օրս չեմ կարողանում միանշանակ ասել, թե երաժշտական ինչ ժանրում եմ ստեղծագործում։ Փորձում եմ համադրել հայկական մեղեդիները R&B, հիփ-հոփի հետ։ Դեռ որոնումների, փնտրտուքների մեջ եմ, ցանկանում եմ հենց իմ երաժշտությունը, իմ երաժշտության ձայնը գտնել։ Երաժշտությունն առաջին տեղում է, բայց շատ կցանկանամ նկարահանվել կինոնկարում, աշխատել թատրոնում։ Գիտեմ, որ դա մեկ այլ ճանապարհ է լի դժվարություններով։ Այդ բնագավառներում եւս պետք է հնարավորինս էներգիաներ դնել եւ ես բաց եմ տարբեր առաջարկների համար։ Ունեցել եմ տարբեր նախագծեր եւ շատ շնորհակալ եմ այդ անցյալի համար, որովհետեւ այդ ամենի շնորհիվ ձևավորվել է այսօրվա պարկը։ Իմ առաջին նախագիծը Wild Kids-ն էր, հետո Chronic-ի Crayon։ Վոլգոգրադը փոքր քաղաք է եւ եկավ մի պահ, որ անհրաժեշտ էր մտածել ապագայի մասին, մտածել, թե որն է լինելու հաջորդ քաղաքը։ Այդ շրջանում ծանոթացա իմ պրոդյուսերի Մարտին Մուրադյանի հետ եւ որոշեցի տեղափոխվել հայրենիք Հայաստան։ Շատ ուրախ եմ, որ նման որոշում կայացրի։ Ծանոթ էի Բրյունետի Yellow Heart-ի երգերին։ Իմ խմբի հետ հասցրել էինք Հայաստանում մասնակցել Sevan Music Fest-ին։ Նկատել էի, որ այստեղ հետաքրքիր արտիստներ կան եւ մարդիկ պատրաստ են նոր երգիչների դիմավորել։ Վստահ էի, որ երիտասարդությունը կընդունի, կսիրի, ուստի որոշեցի փորձել։ Պատահում է երգը գրվում է բանաստեղծության հիման վրա, բայց իմ ամենասիրած երգը ամբողջությամբ ես եմ գրել։ Գրվել է երաժշտությունը, հետո բառերը, ծնվել է այն, ինչ եկել է իմ սրտից։ Խոսքը քո մոտ երգի
մասին է, այն իմ ամենասիրած ստեղծագործություններից է, իմ կյանքի մասին է, այն է, ինչ զգացել եմ, երգն ամբողջությամբ իմ սրտից է ծնվել։ Չեն խնդրում, բայց իմ կնոջ համար պատրաստ եմ և կրակ դառնալ, և կաթիլ, ամեն ինչ անել, որ մեր կյանքում ամեն բան լավ լինի։ Արտերկրում մարդիկ շատ ջերմ էին, շատ ուրախ ենք Ամստերդամում և Մադրիդում կայացած համերգների համար մեզ շատ լավ ընդունեցին, ելույթները լավ անցան, շատ հարցազրույցներ տվեցի, հետաքրքիր ծանոթություններ եղան, նաև մասնակիցների հետ մտերմացանք, համատեղ կառչոլովանքներ ենք նկարահանել։ Ավստրալիայի ներկայացուցչի հետ եմ շատ ընկերացել, նրան անվանում եմ մեծ եղբայր, ամեն բան լավ էր կազմակերպված։ Շատ կցանկանամ հաղթանակ բերել իմ երկրին, դա մեծ նշանակություն կունենա և ինձ և Հայաստանի համար, բայց շատ կարևոր է մաքսիմալ լավ ներկայանալ, որպեսզի ելույթիս տեսագրությունը նայելիս չասեմ այս հատվածում կարող էի այլ կերպ ներկայանալ և այլն։ Կուզեմ հնարավորինս էներգիայով լի ելույթ լինի, որպեսզի հանդիսատեսը գոհ մնա։ Հայաստանի մասնակցության պատմությունը Եվրատեսիլին սկսվում է 2006 թվականից։ Մեր առաջին ներկայացուցիչը Անդրեն Without Your Love երգով վստահությամբ ներկայացավ Եվրոպական լսարանին, և դա ի դեպ հաջող բեր Հայաստանը հայտնվեց եզրափակչում և զբաղեցրեց 8-րդ տեղը։ Այդ պահից ի վեր Հայաստանը գրեթե միշտ եղել է եզրափակչում, բացառությամբ մի քանի ցավալի դեպքերի։ Այս մրցույթը սակայն միայն միավորների մասին չէ, այն միտքը, որ Հայաստանը որպես փոքր պետություն կարող է հայտնվել միլիոնավոր դիտողների առաջ, արդեն իսկ կարևոր քայլ էր։ Մենք արդեն ունեինք բեմ, ձայն ու ներկայություն։ 2008 թվականը որոշիչ պահ դարձավ, Սիրուշոն ներկայացավ Քելե Քելե երգով, և դա դարձավ ֆենոմեն։ Տեղը 4-րդ, բայց էֆեկտը առաջին կարգի, երգը համերգների սիրված թիվ 1 հիթ դարձավ, իսկ Սիրուշոն հայկական փոփի թագուհին։ Նրա ելույթում առաջին անգամ այդքան վառ զուգորդվում էին ազգային հնչերանգները և ժամանակակից փոփ ռիթմերը, և Եվրոպան արձագանքեց։ Սիրուշոյի հաջողությունը բացեց դռներ մյուսների համար, ցույց տալով, որ հայկական լեզուն, ռիթմը և ոճը կարող են հասնել մինչև ամենաբարձր լսարաններ։ Մասնակցությունները շարունակվում էին ամեն տարի, փոխվում էին արտիստները, մոտեցումներն ու ոճերը։ 2010 թվականին Եվա Ռիվասը Apricot Stone-ով գրավեց 7-րդ տեղը։ Նրա ելույթում հայկական դուդուկը հնչեց եվրոպական լայն հարթակից։ Իսկ 2014-ին Արամեն Պետրին ներկայացավ Not Alone-ով, որը դարձավ մեր ամենաէմոցիոնալ ելույթներից մեկը։ Հայաստանը գրավեց 4-րդ տեղը։ Նույն ոգով 2016-ին հանդես եկավ Իվետ Ամուկուչյանը Love Wave-ով, գերազանց վիզուալներով ու կանացի ուժով։ Նա նույնիսկ Եվրատեսիլի ընթացքում բարձրացրեց Արցախի դրոշը ի նշան ազգային ինքնության ու քաղաքականության անբաժան կապի։ Սա դարձավ մեծ աղմուկի պատճառ, բայց նաև միջազգային արձագանքների ալիք։ Եվրատեսիլում սակայն միայն լավ երգ ունենալը բավական չէ։ Երբեմն քաղաքական կոնտեքստը խոչընդոտում է արդար մրցակցությանը։ 2012-ին Հայաստանը դուրս եկավ մրցույթից, քանի որ այն անցկացվում էր Բաքվում։ 2021-ին մեր ներկայացուցիչը հրաժարվեց մասնակցությունից պատերազմից հետո երկրում եղած ճգնաժամի պատճառով։ Բայց անգամ ամենաբարդ պահերին Հայաստանը չի լռել։ Եվրատեսիլը դառնում է հարթակ մեր մշակույթը ներկայացնելու, մեր ձայնը հնչեցնելու, մեր տարեց-տարի ձևավորվող ինքնությունը վերահաստատելու համար։ Եվ չմոռանանք մանկական Եվրատեսիլը։ Այստեղ Հայաստանն արդեն 2 անգամ հաղթել է։ 2010-ին Վլադիմիր Արզումանյանը Մամա երգով, 2021-ին Մալենան Քամի Քամի երգով։ Այս հաղթանակները ցույց են տալիս նոր սերունդը լի է ներուժով։ Պետական մակարդակով տրամադրվող աջակցությունը, պրոֆեսիոնալ բեմադրությունները և մարքեթինգային ճիշտ ռազմավարությունը թույլ տվեցին Հայաստանին ոչ միայն հաղթել, այլ նաև տպավորել։ 2022-24 թվականներին Հայաստանը շարունակեց ներկայանալ ուժեղ ելույթներով։ Ռոզալինը, Բրյունետը և վերջապես Լադանիվան ներկայացրին Հայաստանը տարբեր ոճերով։ Ռոզալինի Սնեփը չհասավ բարձր արդյունքի մրցույթում, բայց հետո դարձավ միջազգային հիթ, միլիոնավոր լսումներ ստանալով Spotify-ում։ Բրյունետը ոճային մինիմալիստական բեմադրությամբ գրավեց թե հանդիսատեսի, թե քննադատների ուշադրությունը։ Նա խոսում էր «պատրաստ չեմ» բարձր ճնշումների ու զգացմունքային անկումների մասին, և այս անկեղծությունը դարձավ նրա ուժը։ Լադանիվան, որը ներկայացնում էր հայ-ֆրանսիական էթնո-ֆոլք ձայնը, բերեց ուրախություն, ծափեր, բայց ոչ բարձր միավորներ։ Սակայն իրենց երաժշտական ազատությունը ու բեմական ուրախությունը նորից հիշեցրին, որ Եվրատեսիլը միայն մրցույթ չէ, այն նաև տոն է։
Եվրատեսիլը հայերի համար վաղուց արդեն դարձել է ավելին, քան պարզապես երաժշտական մրցույթ, այն դարձել է միջոց ներկայանալու սեփական պատմությունը պատմելու, նույնիսկ կռվելու հիշողության, ինքնության, արժանապատվության համար։ Մենք դեռ չենք հաղթել մեծ Եվրատեսիլը, բայց մենք հաղթել ենք սրտեր, մենք չենք միշտ բարձր տեղեր զբաղեցրել, բայց մենք միշտ աչքի ենք ընկել։